հայտարարված չէ, բայց խոսքը գնում է նոր հարձակվողի մասին։ Գալվան գնդակն ուղարկում է Տուգանային հրապարակ, բայց մակրանք իհարկե տեղի ունենա։ Նորից Պերդիգաո, աչի շատ լավ է տեղավորվել Պերդիգաոն, ակտիվորեն ծանրաբեռնում են նրա թևը, եւս մեկ փոխանցում դեպի Նիկիտա Տանկովը, Տանկովը հաղթում է երկրորդ հարկում, մասնավորապես այսօր խաղում կենտրոնական պաշտպանի դիրքում, իսկ այստեղ չկա ոչինչ, մաքուր խաղաց Վլադիսլավ, երկար ժամանակ Կովալենկոն պատասխանատու էր կենտրոնական պաշտպանի պարտականությունների համար, կենտրոնական պաշտպանի գոտին էր։ Հիմա ավելի լավ է, իսկ հիմա վտանգավոր է արված եւ հեռացնում է գնդակը, հեռացնում է ուցեմ Արմենտինին այդ դիրքից գրավեր դարպասը, բայց հիմա լինել չլիներ չեն խաղում, փոխանցում ես արդեն մրցակցին, փոխանցում դեպի առաջ Տանկով, ի շուտ արձագանքեր, այսինքն ավելի վաղ հայտնվածներ իր եզրում գուցե, եւ Լիքյանի խոսքով դեռ կան որոշակի հարցեր, գնդակ է խաղացել Տարոն Ոսկանյանն է հասել նրան օգնությամբ, բարձրից շատ լավ փոխանցում արված եւ փայլուն է գործում այս դրվագում Պերդիգաո, վստահ գործեց Պերդիգան, փոխանցում եւ որսում է եւ այսօր նորից շանս է ստացել Դաղբաշյան, փոխանցում, կարելի է գրավել դարպասը, բայց թույլ էր Նիկիտա Տանկը, պայքարեց, այսին գնդակը Նոայի ֆուտբոլիստները, Լավրիշև փոխանցում, Սպատարու իզուր այսպեսի որոշում կայացրեց աջ թևում, Գալվա ահավոր փոխանցում էր սա, թեպետ Ռենովան պատրաստվում է այն գնդակն ուղարկել Տուգանային հրապարակ, փոխանցում ձերքով 11 մետրանոց Ռիտո Միտրեսկին է, այսօր մի անգամ ձերքով խաղաց Ռիտո Միտրեսկին, եւ սա այսպես խաղալ ձերքով սեփական Տուգանային հրապարակում, հարված եւ հետ է մղում Չանչարևիչը, Չանչարևիչ, բրավո, Դենիս Դեդեչկոն անաջող արված, շատ անաջող արված կատարեց, թույլ էր Դենու Սպատարում, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավորը եւս մեկ արված, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, բայց Չանչարևիչը որսում է գնդակը, մաքս արտասվում է Նիկիտա Տանկովը, հավանաբար վնասված կլուրջը, գնդակը Գարեգինյան, Արարատն է գնդակով, 1000-ից 1 Արարատը գրոհեց եւ Դավիդյան շատ լավ նկատեց Գլիշիչին, Գլիշիչն էլ Գալվաոյին, Գալվաո անկյունային էլ անգամ չկարողացավ վաստակ մենք դիտելու, մնում է ռեժիսորը հերթով ճիշտ կողնորոշվի եւ բոլորը ցածրի, որպեսզի հասկանանք, Դեդեչկո արված, շատ բարձր էր Դենիս Դեդեչկո երկրորդը եւ սա շանս է, փոխանցում Տուգանային հրապարակ, ստանդարտ է ու նորից անվստահ է խաղում ու ձերքով դարտ, հիմա փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, բայց Օգնին Չանչարևիչը վստահ է պայքարում Յուրի Գարեգինյանը եւ արագ հակագրոյին առավորություն, Դավիդյանը սլանում է առաջ, Գարեգինյան, Յուրի Գարեգինյան ուղակի փայլուն էր, Սպատարու ուղեց իր սխալը, փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է գնդակը մեծ դժվարությամբ, իրոք լարված է, շիկացած է մտնոլորտը, վտանգավոր է, փոխանցում անաջող էր այս փոխանցումը, իսկ այստեղ ինչև հիմա չէր ասել տեղ, փոխանցում վտանգավոր էր, ում արվածը չկա, Գալվաո վստահ խաղաց, Գալվաոն այնտեղ դաժան բախում էր եւ ինչի համար, ինչի համար դեղին ու օյ սա արդեն նրա օգտակար գործողության գործակից երևի ամենացածրն է այս պահին, փոխանցում արված, գոլ, խաղից դուրս, շրջանցում է Սպատարու, Լավրիշև, Ռիտո Միտրեսկին,
Ինչո՞ւ շատ անաջող հեռացրեցին։ Եվս մեկ հնարավորություն, փոխածում, հարված։ Դասան ցակագրոյին հնարավորություն է Աղեկյան, Աղեկյան! Խաղից դուրս։ Բանգու Կամարա անաջող էր։ Հարված, գոլ։